ներգայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Բանիկում սարիկները նորից ճակել են Որովհետև քեզ լսեցինք Մարտավեն լավը թաթուլ լսի քան կանգան լսի Պետքա գնանք կերամա մարարցից իտալական սալիկներ առնենք Իտալականը թանկա Թանկ չի Թանկա Թանկ չի Թանկա Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալականա Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Թանկ չի Իտալական Գերամո մարացի Իտալական սալիկներ հասանելի բոլորին Ընդմիջում է ի՞նչ եք ուտելու Ես խորոված եմ ուզում Ես այնքան սոված եմ որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի Ես գրիլ իշխան կուտեի Հավի դոր գրիլի մեջ Ես խորովածով բրդուճ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարողանանք համեղ ընդմիջում ձեզ համար։ Այս ձեր ժամանակավոր բնակության վայրն է։ Մենակ այն փաստը, որ դուք հակառակ սեռի ներկայացուցիչ եք, ձեզ առավելություններ չի տալիս։ Շանթ հերուստանկերությունը ներկայացնում է տարվա գլխավոր հերուստատեսային պրեմիերան։ Ձեր խումբը բավականին դժվար սահմանային գոտը մեծ առայության անցկացնելը։ Պապ ջան, հանգիստ տեղի։ Ես կյանքում հենց բան չեմ անի, որ դու իմ համար ամաչես։ Իրական ֆիլմ իրական հերոսների մասին։ Իսկ հերոսները սահմանին կանգնած հայ զինվորն ու սպանեն, որոնք պաշտպանում են հայրենիքի անդորն ու խաղաղությունը։ Շանթի եթերում նոր բազմասերիանոց հեռուստատեսային եղրվեստական ֆիլմ «Սահմանին» շուտով։ Ой, мелоджим, ты меня хамой стенер, чикерчон. А пенишь дери мечер, мате, а селючи. Э, синчо асте, хле хане тесне. Хане асети. Лавели мак. Хане асети. Але хембу. Исил кезелди. А исил исил, афу жанаб. Исак кезелди. Уля хучам. Але мене кинчи ункенице сели. Տարեք արագացեք։ Ելնում է արագացնել։ Տեր օգնեմ։ Քաջիկ դու էլ արագացա։ Դա ճիշտ է խորը, սա չեմ լիք բայր եկան։ Ոչ չեմ սիրում ես ես բայրը, ոչ չեմ սիրում։ Անենցա որ ես էլ չեմ սիրում։ Քաջիկ։ Հանգած չլացես։
Հա, մեկ էլ ասաց. Սիլիմբո, ոսի, բայց դի շատիմբո պետ։ Մեկ արել ցանես են։ Լավ, շատ մի նեղվեք պես։ Դե տղեկ ջան, նայեք, եթե ընդեղի տղեկը ձեզի չհասկնան, գիտեք, որ ստեղ մարդիկ կան, որոնք որ ձեզ հիմար ամեն ինչ կենեն, ձեր հետևից է կուկան։ Հիմի որ կեշտակը դիք չի նշանակի, որ էլ իրար չենք տեսնի, պրոստը ժամանակավոր կհեռենանք, էլի դկան բան։ Հետ ինձ իլ կան։ Կարևորը դուխները չգցեք։ Չէ, ես ով գիտի ինդե իրար են խառնվի արդեն, որ գիտին մեխոձյանը գալի։ Հաջիկ, մեզ չմորանաս։ Չէ, դե էլեք, շտաբի մոտը վարտայնանք ձեզի կսպասեն։ Մխո դուխը չգցես։ Էրե ոնց եմ անելու ես Հեռնսկի։ Դե լավ, հիմա էլ մի, հա։ Նավարատան, Հուկո, ասի եմ, կոխմար ասի եմ։ Դե ինչ ասեմ, տղիկ, լավ եղիկ, պինդ եղիկ, ես էլ իմ ճշտի դրոշակներ ընդը ուր, որ գնում եմ ընդեն ես բարձր տեղ կխպեմ, որ սաղատ է տենակ ստից։ Չելի, մենակ չասիք, որ սեղ սարկացիր, հազիվ եմ համակերպ է գնելու հետ։ Ոանց, սարկացիր, չեն գնում։ Կամաց, Հաջիկ, մի կարող եմ բես են ես վերջի ռոպեն ստեղ համը էլի։ Հելը, գնացինք, ես որ պտի ուրիշ ինձ առայուն է ճամ պտենեք։ Հաստատ մենք չեն գնում։ Հա, բայց դի չինը շանգի, որ պես պտի ուրխնաս։ Չեմ ուրախանում, մար։ Գնացինք, հելը։ Բայ, մինաս իսի չերիկա եղմիրը։ Ինչ էի գայ եղբինակ։ Հելեք, հելեք, երկար պատմություն է, արեք վաշտի պատմություն։ Հելեք, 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 Հաջող անենք, իրակ չեն գալիս։ Այ մինաս, մինաս, ես ինչ ուին խաղացիք մեր գլխին, լուրջ եմ ասում սեզ բան չկա։ Համի պատմեմ ես ամեն ինչի մեխը ով էր է։ Դե իարգ է, հմբլոր, մի օր եմ ես հմբոս, մի համի տեղեք տեսնի, որ կարիկա ադրբեջաներ են բարեր կրելուցքի անի, Եդ է, հետ գիմանակ, ելնի սաղին շուխ ուրկենի, որ սաղին ծառայոններին տեղափոխենքը ուրի զորամաս։ Ես էլ իմացա ու այն տասկ տվի։ Դե կեզ էլ տեզ բաներ էլի պետ։ Հայրը։
Ունենց էլ միա համուր կպել եք ես գոզին, սկի մակրություն անելուս տենց միա համուր չենք ելնեմ։ Բա ինչ էր Վարդանյանը Մխոյին ասել, որ մեզ են տեղափոխելու։ Մխո գնաց է Վարդանյանին հարցել է հին ծառայողն են տեղափոխենք, այն էլ ասել է հա, Վարդանուն չի տվել։ Սա մեր ուզածով կերտար, այս ամեն ինչը մենակ մեր տեղից եմ կնար բացահայտ իր։ Քաջիկի նամակից, այն է պախտեր ես բերեց էլ, որ Վարդանուն չէր կերել։ Ելի չէ քիչ-փչում։ Խորատակ ենք, պարոն Վարդանյան։ Ja, es lav ekak. Ekek nat hajo vale. Vartajan chmoranak. Hajovtsum Toyerchan. Lav mnats. Tgek nor inch or setsi kichi marach, et nuy banats eziksen. Dukhner tegenere chvakhenak, lav kia. Tezeteng. Մենք ձեզ շատ կկարոտենք։ Է հա, պարզ էր։ Հեղա ատկան։ Բարև։ Հիմա կարաս ինձ պաչես։ Ես քեզի միշտ է կրնայի պաչել։ Հա, որ մի նշանվել ենք դոր Մարքսես, հա, ամեն տեսնվելուց պիտի պաչեմ։ Բայց դե հա։ Այդ ցավը տանեմ ստեղ, որական հազարատ մարդ կմտնի, մի օր մենք սկսենք իր այդ պաչ փիշվել վերջին շկերնի։ Թուշս մելո։ Հա, թուշը թա։ Կարելի է, լավ միտք է ինքը։ Մենք աշնամուր դարեք էլ ինչ նորմալ երկում սովորելու ես, թե էլի ծիմա ու անդրեյների մեջը խառնես էլի։ Հա, սովոր։ Դավայ էլ փորձե տեսնենք ինչ է սովորել։ Ջան, այս ուրիշ բան։ Լուրջ դուրը դեկով։ 100% լավն էր։ Այ մանդրից կդառնաս Ղայդին ավեսով աղջիկ։ Մելու, կարող եմ մի օր հետդ արդեն ռազբիռատի տանես։ Կակրազ վաշտելի կթեմաներ կա։ Ո՞վ քո այդ թեմա ունի։ Յո, ասեմ կաստուծ էս բալա։ Մելու, լուրջ, ո՞վ քո հետ թեմա ունի։ Հա, լուրջ քսես։ Այսին։ Ասա։ Սոս։ Հա։ Հանգիշներդ վերջի անգամ եպես մակրել։ Հի, ինչ ես խոսում։ Ադե լավ, ավեսին կադակ եմ։ Հեջ էլ հովես ինչ էր։ Դե նորմար, այդ նուրբ քիտը ամեն տեղ մի խոտ է, էլի։ Այդ նուրբ քիտը մեորը կտարոր եմ, պետ չէ, դիտ նշանված ենք նորմար, պես կուլտուրական կսեմ։ Հա, շատ կուլտուրական ասեմ, ապրես։ Նա աղջիկ ես, ավեսով աղջիկ ես, բայց պես տեղեր մի տեղավորի։ Հանգարցոր ամբարձումի այդ հարց բան եղավ, առաջինը քեզի աբրաշատ կեղնի մազնիվ խոսք։ Վայ մինաս, մինաս, ես իշ քրքրել քրքրեց մեզ։ Բայց ես չգիտեմ ոնց ուզում ես հասկացի, ես հիմա ավելի ուրախ եմ, քան առաջ։ Եպե ուրախ կլնես, բայ ինչ կլնես։ Դե այն ժամանակ ոնց որ սովորական ներ ստեղ ծառայելը, բայց որ սենց բաներ եղավ, բան նոր սկսեցի գնահատել էլի մեր ոչտը, մեր զորամասը։ Արա, ես պտուստը մի բանի վրա եմ ձերմենը, մենակ մի բանի, գիտես, ես ոս կուտը կերը հավատացի երը, ես ոնց որ ես չլնեի այդ պահին, գիտես։ Ես ասացի, այս պլակատները վեկալելու են գան զորամասի դիմաց միտինգ անեն։ Իմը մար չէ։ Դու չէ եղբինեք, ում դարդուցև նա կդրբետ ինձ բանանի։ Ռաֆի, էդ դու է գիտեիր հա, որ մեն շեն տեղափոխելու։ Հա, ինձ էլ էին ասել, որ այդ ամեն ինչին մասնակցեմ։ Արա ես, մենակ մի բան չհասկացա։ Ասպեմ են չէ, այդքան իզուր տեղ է, Ղարաբաղի բարբարը սովորեցի։ Հե, արա ինչի էր իզուր, հեմ բոջ է դրե,
Եթե գիտես քեզ էլ ինչ կամ պիտ կգա, էլ ուր ես? Արա լավ համու ջան, սենց ոնց կլինի այդ ցավը տանեմ։ Արա գոնե մի բար հետս խոս ապել, մի բար հետս չես խոսում։ Երեկվանից է հետս վաբշը չես խոսացել համու։ Արա ապել, եթե ես սխալ բար եմ ասել Սևակին, ասա որ սխալ ես ասել, բայց ես գիտեմ որ այդտեղ հաստատ սխալ բան չեմ ասել։ Արա սենց մեջդ գցում ես սենց ոնց կլինի համու ջան։ Արա ես առանց քեզ չեմ կարա ապրեմ ապել, բա որ դու ինֆակտ ստացա, ես ինչ պետք անեմ։ Արա համո, ես արդեն էլ չեմ ձգում համո։ Արա ոնց պետք առանց քեզ ապրեմ ես։ Արա գոնե մի բառ ասա էլի համո, արդեն հոգուսով եմ ապրում համո ջան։ Համո, եկեք ստեղ հլը։ Ասա Սուսիկ ջան, հլինձ ես ահում հետ ահակել մելոն, ասում եմ հակել, ենքան եք արդեն մոտը ստենց խոսացե, որ տենց եմ սկսե խոսալ, դիը, հիմա ինձ ասա մելոն ում հետ ա խնդիր ունեցել։ Ես չգիտեմ Սուսիկ ջան։ Դու չգիտես, բա ով գիտի։ Համո։ Համո, լարի ստեղ։ Լավ, ես գնամ, հա։ Հիմա ինձ ասա մելոն ում հետ ա խնդիր ունեցել։ Հրաչի ու Սևոյի։ Ապրես, ազատ ես։ Լսում եմ։ Դու չես զգում այդ լարվածությունը։ Դե, այդ սկզբում էր, պարոն փոխգնդապետ, հիմա այլ լարվածություն չկա։ Կա Մուսելան։ Էլի նորակոչիկները ինձ առողջարարի հետ խնդիրներ ունեն։ Անընդհատ վերահսկողության մեջ է սպահում։ Իրանք չեն կարող ներսում անկարգություն ունեն։ Դրսում էլ պետք է հսկողության տակ լինեն։ Լսում եմ, պարոն փոխգնդապետ։ Դե, զբաղվի, ազատ ես։ Լսում եմ։ Ջան, մեզ սուրջ կտաս։ Չէ։ Ինչի՞։ Տենց, ձեզ չի հասնում։ Հա, եթե ինչից վեր կլան, որ մեզ չի հասնում։ Ձեր արարքներից, ձեզ կարգին պահել չգիտեք։ Եթե ուզում եք ստեղից օգտվեք, ուրեմն ձեզ կարգին պահել իմացեք։ Յո, տենց, հա։ Գնացինք։ Այ ախպեր, սպասի, տենանք ես խի ասենց որ։ Հրաչ, գնացինք։ Քաջիկ ջան, մենք ես բաներին ելնեմ, բայց դու գիտես թե մենա գիտը։ Բա, ասում ես։ Լեզուն, լեզուն հանելի, սենց անակունդայի նման գալիս էր վրես, սիրտս կայն է վերը։ Բա ինչ կանի։ Բա, ասում ես։ Ուս ուրեսից, ապսուրդի մեջ է։ Վախ մորս կիզի ճարե։ Վախ մամա ջան։ Հրա ինչի հմբու։ Հալա ոդու, հալա ոդու խամաս չես, ես ինչ ավիճակըդ։ Հրա, հայա աննորմել, խիշտ չպլաղցի հել է դու սարը։ Հասկացա, բայց ով ատ չպլաղ որ։ Հրա եսի գունի, հրա գունի վաղտի կակներ մի հետ։ Հալա ասինք աննորմալ ես, բայց ես կարգի։ Հմբու, շուտ վազի վաշտ շորքցի վրետ, քանի խայտաբակ չեն գերի, շուտ արա հմբու։ Մխով, ես հասկանում եմ, որ դու շատ ուժեղ հումորից գացում ունես, բայց… Արա մազիվը շուտ արա ասիարը, իէ, հո դու նուդիս չես արա։ Ինչիս։ Նուդիս արա այն, որ չպլախ էլ եմ են, մատկանց միշ կայլում են, իէ, վազիվը շտքանի չեմ տավես ես ծեպվես ես պատին արա։ Ավար։ Խայտաբակ արա։ Անորմալ ներում չես տելու, դետ է իտա էլի։ Ինչ արա,
Ինչ, ինչ, հիմա ինչա, ինչ եք տենում? Դե ամեն ինչ է տենում ենք. Ես ինչ ա վիճակըդ? Ապեր շորերը տով ա տարել. Որը... Ինչպիսին պետք է լինի իդիալական սմարտֆոնը։ Արագագործ, նորաոճ եւ ժամանակակից։ Ունենա 2 SIM կարդ, կատարի բարձրորակ ֆոտո եւ տեսանկարահանում։ Եվ իհարկե, մատչելի։ Գնիր քո լավագույն սմարտֆոնը Rich խանութներից անցի Line ընտրանուց։ iOcean սմարտֆոններ ամսական սկսած ընդամենը 3950 դրամից։ Rich 561 761։ Ջերմ եւ հաճելի միջավայր, համեղ եւ բազմազան ուտեսներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Gusan ռեստորանային համալիր։ Այստես գնում նշանացի թե կիսվում ես մեր մասին բաները, սա պատմում։ Ես ի՞նչ խոսա։ Բայց ինչի՞ ա մեր այդ թարսվե որ։ Վա, դեք ծո ես ի՞նչ խոսա կարա։ Խոսանք լես թեմայով, բան։ Տվերք, բահերը ավելները վերցնում եք, մեր վաշտի տարածքն եք մաքրելու։ Հիմա երկու հոգի գնան բահերն ու ավելները բերեն ստեղ։ Տղերք, ոնց որ էլի լարվածություն կա, հա? Չեք ուզում իրար հասկանաք։ Ախր, հասկացեք, չեմ ուզում, որ մեկ ուսարան գնաք։ Որ մեկ ուսարան գնացիք, մի անգամից փոխվելու եք, մի անգամից հասկանալու եք ձեզ ոնց պետք է պահեք։ Բայց չեմ ուզում, որ գնաք նոր հասկանաք։ Հիմա տենակ, թե դուք ոնց եք ուզում։ Ապեր, դու էլ ես ինձ տենց տենում։ Ես տգլորվե, արա։ Ուտե, տակ ջերերն էին, տվել ես ասի մի հատ ցայվ եմ, էլի։ Ես ինձ հասես դե, արա։ Ապեր, բայց լուրջ, դու էլ ես աննորմալ։ Ինչ ասիր։ Աննորմալը դու ես, թե ես, արա։ Հա, բայց ինչ ես ասում։ Որ ասում գնա ակտվի։ Եսի չէ վիճակըցը, դու ես է որ ամի։ Դու չէ աղպեր արը սենց եք է դեմս կարել է մի ատենց ասմա անորմալ։ Ինչ ես համվել։ Կեզ է դեմ։ Մինոշճան ես չեմ համվել։ Կսը չեմ համվել։ Այդ ա դու ուրիշ ոյն ունեք խաղալու։ Ինչ ես շոր է թանել։ Կարող ա շոր է դլվացել ես բանչոնը թակնելու։ Ա համո։ Արա գոնե վարդի քաղքներ։ Արա չեմ ճակուտ ու համո տաբուր չունես։ Շոր պետք է տանք։ Չէ, այ մարդ, շորտ պետք չի։ Տեքսեմ, որ եթե լվացել ես, սարի ուրիշ ֆորմատանք միջև կուգը չորնա։ Բայց ախր չեմ լվացել ես, կարդլեն չա։ Որ չես լվացել, չես պես կայնը կնա, հակի։ Բայց հաստատ դուք ինձ ցես տկլոր եք տենում, հա։ Բավոս տենան կարա։ Դուք ես ո՞նց ես տենում։ Դե ի՞նչ ես շոգում։ Հարա գնա քանի մերից ես արա քեզը շիտ ես։ Քելե, քելե գնա շորը հակի։ Բայց ես չեմ տենում։ Հալակ։ Տղերք, ստեղ հողը փխրացնում եք, աղբը տանում թափում եք։ Լևոն, ես հեսա կգամ։ Լավ։ Ինչ կսեիր։ Լավ լմելո դրա վախտը չի։ Համբիրել Լևոն, բան կսեիր։ Էդ ինչ ելնում ա, նաս գնում ես տեղյակը սպանում, հա։ Ասեցո բանուր կսես։ Հերդ քաշ։ Ինչ այդ եք ասում։ Ես դու ես էլ որ պետի բաներ հասկաս դես Մելո։ Լսեցո այս երազներին դուք ինչ պետի պատասխան տակ այդ տղա։ Երեկվա այսօրվա մնացած ինչ պետի պատասխան տակ ծո։ Մուսալյան եկա Մելո ջան։ Աբջան Համբելոն ուր գնաց։ Լվացարան։ Լավ է, լավ է, ուշադիկյանի կանորմալություններ չեն։ Ցեցը գցել ես ջանը, իմ էլ ասում ես անորմալություններ չանի։ Աբջան, դե քաշկնաս։ Հังստի ժամը նոր համար որ մենք չեմ շփվինք։ Դեզի ակտիվ հังստ է պետք, ոչ թե նստինք։ Ամեք տեսիս որ իմսածը ճիշտ է։ Տես բան չկա։ Դեկը տեսնիս։ Ինչ է։ Արեք հետո կսա։ Արեք հետո։ Thank you.
Արա կարող ես երազա։ Երազում եմ նմա, չեմ եք մեկ սենց բան։ Իո, պնարա, երազները մի կզատնեի։ Արա, բա դրանք ոնց են նայմ է, որ տտլո են մերերով։ Ամեն ինչ լավ է ամբարձում։ Ահա։ Բայց կարող է ինչ-որ բանն ինչ չի։ Չէ, նորմալ է։ Որ այս սաղ վաշտը դալտոնիկա ես չեմ հասկանում, կժվել են դրանք արա։ Դե հիմա ասա, շոյրով եմ թե չէ։ Ինչի դու չես տենում։ Ես տերմ եմ, բայց ուզում եմ, որ դու ասես։ Ես ինչի աթաց։ Ես հետ եսի ջուրը, այ մարդ։ Պաստորեն դու տեսար, որ թացա, հա, ոյ դու։ Օրապա համարցումին ասա թոկայի մոտ։ Լսում եմ։ Գնա։ Արա ես կատակ մատակ եք անում, հա, դու սպասի ես հետ կամ։ Պարոն Մելիքսեցյան, շարքային ամբարձումանը ներկայացել է միայն ու միայն ձեր հրամանով։ Ես ինչ է վիճակը, դայ տղա։ Դատ գրակ ես կարգի բեր, հետո կներկայանաս։ Լսում է։ Չես սերպիջով ծասկվ է։ Արա մենք ես ասմ ենք գնա հակնվի, դու սերպիջով ես ծասկվում։ Չես կուզեմ հասկնամ, դու վերջապես հասկցար, որ հակը չոր չկա, թե չէ։ Դե հենա, որ սերպիջը պատատել ավրեն, ուրեմ կասկացել է, այլ Ես եմ եք հանի մոգի միանան, դու եք ավադաս, գիտես ինչի կավադաս, որտև շատ կուզես, որ մոսկուրն է լծվի։ Ես իգել հեմբոյի համար էր ես փորձություն է, էլի, չիշտ է, կիչը չապազանցրած էր, բայց արի ուտես, որ մարդը կոն Մելիքսեցյանին էլ էիք ասել, որ տենց ինձ տենար ասեր։ Չէ, արա, ինչի։ Կարող է բան մանես խուսացի մուտերը։ Չէ, դե գնացի Մելիքսեցյանի մոտ մտա, միատ տենց ուշադիր նայեց, հետո բա ես իչա վիճակը տասումա, գնակ ես կարգի հրավիրի նոր կգաս։ Ինչի։ Արա կարող ես իսկականից չփլեղը, մենք չենք տենում։ Հələ հանե ծրպիջը։ Ինչ է, հանեքս է։ Ես ինչ է վիճակըցում։ Ես ինչ կավիճ է։ Գնա, գնա, մակրը միատը Մելիքսեցյանին տես, խող ուրիչ բան չես է։ Չէ, չէ։ Լավ պրծանք։ Տղեք, պաստորեն ձեր մոտ ամեն ինչ նորմալ է, ի։ Չէ, դե, լավ չի էլի, որ նա, չայցքն լավ է, ուղակի մի բանի համար լավ չի։ Գնա, գնա, ամբոջան, գնա, կեզի կարգի բեր, մի ադմ Մելիքսեցյան ներգացի։
Ֆրկուդակ էր տամ ճորն խնում հոգնա։ Երբ որ կվերջացնենք բոլորը իրար հետ կգնանք։ Այդ րոպե չտեղ կանեմ։ Տղերք, երկու րոպե հանգստացեք։ Գնա։ Աղջիկ, պանոր, ես քեզ իքսեմ, դու չես հասկնա։ Ես քեզ իքսի ամեն բան պետք է իմանաս, ամենտեղ գիտեն մի խոտ է, անպայման խայտարակ դենես ինձի։ Ուֆ, ես։ Չէ, ես, ինչ ես ասել ոնց։ Ես ընդհանրապես ասել եմ, որ սուրճ չեմ տա իրանց խմելու, ու միչև իրանց նորմալ չփայլ, ես թե առաջ չեն մտնի։ Բարենցի լավ ես։ Բա։ Ոնիշ բա։ Բայց պետք է իրենց այսօր իրանցել դիք։ Ու բաբշե հերում են այնքեզ եւ վերսեր ու մենք իրանցել ենք հարցունեցը։ Հա դա բարս է, երելու հետ պետք է ունեն այր։ Ընդհանրապես դու էլ սրանից հետո չմտածես։ Եթե պետք լինի ես դրանց կբերեմ չայնի հետ, մի երկու հատ ճլոթի կտամ, որ նոր հասկանան։ Լավ է։ Ո՞նց չեմ ասում, մելո։ Ա, գիտեմ որ կնաս։ Ոչ մարդը չի կասկածը, բայց արի կեղնի իրանց հետ էլ կորզմի ունեցի, իրանք միանշանակել ստեղ չեն գա, իրանց հետ կապված բոլոր հարցերն ես եմ ուզում։ Մենայ։ Եթե պետք է մենք է կարանք մեր ասելիքը հասցնենք իրանց ականջներին։ Հատում է, որոմ զնձ է պատասայն կուզես։ Որ զորացրվեմ, երկի գծովեք շարունակ եմ։ Ինչ պիտի երկեսա։ Դե էստրադա էլի։ Չէ, դորը փող չես կնա աշխատիս, մեր գոտ հարսնիկ պան պիտի երկես։ Ես հարսնիկ երկու չեմ։ Դո էն էլ ինչ աղգի երկես։ Համել է հարսնիկ երկել մեջը վատպան չկա մի նեղույ։ Եթե գուզես սիրված երանից տեղ է, մեր երկրի մեջ պիտի քանի մատ հարսնիկ մարսնիկ երկես։ Իսկ եթե գուզես շատ սիրված երանից, ուրեմն պիտի 10 արդաս համար, մեր քանի տարի հետո գաս։ Վայ, օրեգար գիտես ինչ ճղկ դիմավորեն, ճղպես կրկա բաց մո։ Ահա, դենց էլ կանեմ։ Մինաս տեղ է։ Հապ ջան, արի։ Ինչ է եղել մալադոնը դա։ Լավ չեմ բայց։ Շատ վատ կմա ընտայժը։ Ընկարուն են դիսկ զանգես, զսվել լավ, թարգեկա թարգի։ Կարոնով էր։ Ինչ տեղա է։ Դե մի ժոր սեվագի դարձ եղել կանացի կարոնի մեջ թիմը։ Լավ դա ուզածնի չէ։ Դու էլ շատ գիտեմ ինչ է, իրանք է չդեն ինչ։ Բայց քշար, այնտեղ անն բան ունի սելու, ավայ էլի։ Որտեղ են համ։ Մաշտն են։ Այս դեպի բանը չես կարող այդները խոսես։ Կանչես կի կողքի բանում քսես են Անտոնը կուկա կանգնի, դուս քանես Պշտիկյանը կֆրֆրա ու շադիր մեզի գնա։ Չես կարող այդ բանը մենես ավոր վիճակի։ Լավ, բանը կենեք խոսանք այդները։ Սա վերջին 4 տարիներին Ջրամբարի ուսումնասիրության միակ պատվերն է։ Գիտնականներն են նշում են, որ Ջրամբարի Այ մարդ, ես էլ չեմ ուզում լուրերը լսեմ։ Չես ուզում լսես, գնա Զեմիտազա տոկա ուրիշ բանդանի հետին հայ։ Տղեկ, այս ժամին լուրեր են գնալ, այդա կար։ Թե ուզում եք զորով խոսակցություն բերել։ Դա զորով չէ, ափաշ քարը։ Այ մարդ, թողեք հա, որ գա կասեմ ես եմ փոխել։ Դե դու էլ գնա փոխի։ Այ ես չեմ հասկանում, ձեզ չի հետա կրկնում ինչա կատարում աշխարհում։ Շարժերի դեպքերի համար։ Ապա շատ եմ ես հետաքրքրում ինչա կատարվում աշխարհում, հատկապես ինձ ես գժվում եմ դրա իմանալու համար։ Ուղղակի սпасի է դրա մասին, ես քեզ հետո կասեմ։ Հա, ինչ է ես։ Միգուցե նենց անենք մեծամասնության կարծիքը անցնի։ Նենց հոր հերոստատուսը մի հատ է։ Իսկ օրինակ դու ինչ ես ուզում նայես մեծամասնություն։ Այն ինչ որ հիմա ենք նայում։ Ինչ որ հիմա ենք նայում։ Ես էլ կինո եմ ուզում նայեմ։ Դու ձերդ կտրի, դու փոքրամասնություն ես։ Տավե կապուլտը։ Սպասի արա։ Պուլջի նախ հերակարավարման վանակա, մի քիչ հայերեն խոսա։ Այդ երկու սիրուն բառը թողած անցել էս պուլ։ Պուլտը ի՞նչ է, պուլ։ Ի՞նչ պուլ։ Բայց մի 5 տարի առաջ արդեն դուրստե, ծո։ Վաղվա համար ինքդ որոշիր, ինձ համար մեկ է։ Ահա։ Այդ կինոն ցենտր կինոյի, այկե կինոն այնք։ Հա, ես շատ լավն է։ Ախ, մեր խոսքի մի հատ բայերիկ չկա դնենք նայենք։ Ստոպ։ Մեծամասնությունը ես ա ուզում նայի, վերջացա։ Ոտքի։ Մենք այդ գտալով մեր առաջին ապսիաբուրն էինք գերել զբոսայգու։ Բենը վախենում էր, որ այն կորել է։
Նրա դեմքն ուղակի սկսեց փայլել, երբ նա բացեց այդ փոքր զարդատուն։ Մարմարիկի ջրամբարի պատվարի ուսումնասիրությունը ոչ մեկ չփորձվի փոխել։ Կատարելու են նոր մեթոդներ։ Պարոն Մելիքսեսյան ջան, լավ կինոյ այլ մի քիչ նայեք։ Քո տեղով կինո ես։ Ռիսկը գնահատում է հատուկ սարքը ստեղծելով պայմանը։ Ես դուրը բաց թողեք, որ լսեմ։ Մի քանի տարի առաջ նման ուսումնասիրություն կատարել են նաև Թավշուտի ջրամբարում։ Այո, հաստատ չեն կարա փոխել։ Որտեղի մոտ ամեն ինչ լսվելու է։ Թվում եւ Շիրակի մարզի կապսի եւ Արթիկի ջրամբարները վերականգնելու ծրագիր ներկայացրեց։ Բայց հետո հիմնադրամի ֆինանսները ուղղվեցին միայն ռոկման համակարգերին։ Ստացվում է, որ ջրամբարների տեխնիկական հիմա նույն բանը ավելի բարձր է գնայո։ Մասնագետներին հենց սա է։ Այ հիմա տեսեք, ես ինչ եմ անելու։ Պետյան Արտյոմ Խաչատրյան, Հորիզոնտ։ Դեթուր այ ախպեր։ Ահա ես ուզում եմ կինո նայեմ, ստեղ էլ չեն թողում։ Հոզորով չեմ մնալու։ Հասարսը կինո ենք նայելու։ Ոնց ես նայելու, ալիքը փոխեցիր կգա։ Եր, եր կոստը։ Անցի։ Դու մենք որ այդ Ես ինչ ես անում այ տղա։ Եթե ասել եմ ճաշարան եք գնալու, էլ ինչ եք եկել հարցեր տալիս։ Լավ։ Հարց չկա։ Շատ լավ ապրես։ Լավ հանգստացիր ես։ Ու գնա Մարսի։ Հելեսը 5 կիլոմետր։ 5 կիլոմետր։ Ոայ։ Օ՜յ։